Hallenblosch, ihr wort voe vo Künstler ko. Amen. Մեր եկեղեցին հետաքրքիր կարգադրություններ ունի, որ հայրերը կարգադրել են։ Այդ կարգադրություններից մեկը սա է, որ կամ քահանան, կամ սարկավագը Հիսուսի այդ մարմինը եւ արյուն չեղած հացն ու գինին, այստես որ նայում ես Խորանին, ձախ կողմից վերցնում են, խորանով պտտում, գալիս են աջ կողմը, կանգնում են ու չեն մոտենում Խորանին, ապա քահանանը խնկարկելով մոտենում ու ինչ-որ բաներ են արտասանում, հլը լսենք. Կարծես թե ամբողջ եկեղեցին պատրաստվում է թագավորին դիմավորի։ Մենք որպես կենթանարար երրորդությանը երեք սրբյան օրհնությունս մատուցանենք, ամենայն կենցաղականս ի բաց դնելով ըս գործս, որպեսի թագավորը ամենքի ընդունենք և հրեշտակներին հանդիսապես ընծայելով բերենք կարգս։ Ընդե ասում են ալելույա, ալելույա և սարկավակը երկում է. Համբարձեք իշխան ըս դրունս ձերի վեր, համբարձին դրունք հավիտենից և մտցի թագավոր փառած։ Քահանան հարցը տալի. Ով է սա թագավոր փառած, Տեր հզոր զորությամբ յուրով, Տեր կարող ի պատերազմի։ Այդ Հիսուսի մարմին դարձող հացն ու գինին բերողը ասում է. Համբարձեք իշխան ըստ դրունս ձերի վեր, համբարձիք դրունք հավիտենից և մտցե թագավոր փառած։ Քահանան դարձյալ հարցնում է. Ով է սա թագավոր փառած, Տեր հզոր զորությամբ յուրով, Տեր կարող ի պատերազմի։ Սա ինքն է թագավոր փառած։ Քահանան այդ ժամանակ այդ սկիհը վերցնում է, չէ՞։ Հետո ի՞նչ անում, հիշում եք, մենք անցանք էսի։ Հիսուսն ասում է, ոչ մեկը չի կարա փրկվի, եթե չասի օրհնյալ, եկյալ, անվամ տյարք, օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Եվ քահանան այդ գավաթը վրան մաղզման դրած կամ գինին և հացը, ի՞նչ անում, ժողովրդին օրհնում է և ասում է, օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Մենք ճիշտ ասած մի քանի տեղից պատրաստել ենք, թե ինչպես կարող է Աստված բարձանալ, բայց հենց ստեղից ուզում ենք այս բանը սկսենք, շատ հետաքրքիր մի տեղ է սա։ Սա փրկության հետ առաջնորդվող բանը, որտեղ ասում է, այլևս չեք կարող դուք փրկվել, եթե չասեք օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Եվ ճիշտ այդպես մեր 184 էջի երգն է սա։ Փորձենք մի հատ կարդանք։ Հիմա թարգմանությունը կարդանք, 24 Սաղմոսն է։ Ով դարպասներ, գլուխներդ վեր վերցուցեք, վերցվեցեք հավիտենական դռներ, որպեսի փառքի թագավորը մտնի։ Ես ստեղ նշանակում է, որ այդ դռներն ու դարպասները փակ էին, չէ, տենց սկալ եմ ասում, փակ էին, ով էր փակել, Աստված էր փակել, որ մարմին ունեցող որևէ մեկը հանկարծ չբարձրանա վերև։ Հիմա ի՞նչ ասում, ով է այս փառած թագավորը, հրեշտակները, քերովբեները, Եվ այստեղ տեսնում ենք այս դռները, որոնք քերովբեներ են, զորեղ հրեշտակներ են, սրանք ասում են ով է։
ով իրավունք ունի մարմնով երկինք գնալ, ոչ ոք իրավունք չունի։ Բայց այստեղ մի ձայն եմ լսում։ Կարող ու հզոր Տերը, պատերազմի մեջ հզոր Տերը, ով դռներ գլուխներդ վեր վերցուցեք, վերցրեցեք ով հավիտենական դռներ, որպեսզի փառած թագավորը մտնի։ Ով է այս փառած թագավորը, զորքերի Տերը ինքն է հարքերի թագավորը, ուրեմն այստեղ տարօրինակ մի բան է կատարվում Աստվածաշնչում։ Ես ու դու պատերազմել չգիտենք, մենք ոչ կարանք սատանայի դեմ պատերազմենք, ոչ կարող ենք մեղքի դեմ պատերազմել, ոչ էլ ես աշխարհի սկզբունքների դեմ։ Հիշում եք ինչ արեցին, երբ որ առաքյալներին բռնեցին Պենտեկոստեից հետո, ասում է քննեցին, տեսան անուս մարդիկ են, գրել կարդալ չգիտեն, հետաքրքիր է չէ։ Իտ անգրագետ մարդը, Պետրոսը, գրել կարդալ չգիտի, երկու ուղերձա թելադրե գրել են, այսօր աշխարհում 100 հազարավոր գիտնականներ, ակադեմիկոսներ կան, որ իրանց գիտական թեզը պաշտպանել են Պետրոսի ուղերձներով։ Ո՜վ քեզ բան։ Դիտ անգրագետ մարդը։ Եվ ասում է, տեսան, որ անգրագետ են, ինչ արեցին, մի լավ քոթակեցին կամ ծեծեցին և սրանց բաց թողեցին։ Ինչի բաց թողեցին, որովհետև վախեցան, որովհետև նրանց ձեռքով շատ մեծ զանազան հրաշքներ և զորություններ էին կատարվում։ Ինչ էր եղել։ Սաղմոսի մեջ ասում է, որ մարմնով մեկը բարձրանում էր երկինք։ Եվ այս բանը մենք տեսնում ենք գործ քառաքելոցի մեջ, հլը կարդանք ինքան հետաքրքիրը։ Ղուկասը ավետարանիչների մեջ ամենապունկտուալ կետադրություն, ստորակետներ պահպանող մարդն է, միակ մարդն է, որ պատմի չէ, իր շատ զարգացած, բարեկերտ մարդ էր, բայց իր գրածն էր այդպես կետ առ կետ ճիշտը։ Առաջի պատմությունը արեցի ով Թեոփիլոս այն ամեն բաների վրա, որոնք Հիսուսը սկսեց անել և սովորեցնել։ Տարօրինակ սկիզբը։ Ասում է, Հիսուսը ոչ մի բան չէր սովորեցնում, մինչև ինքը չէր անում։ Այսօր ինչի է մեր խոսքը անպտուղ, որովհետև ինքներս չենք ջանմանենք և աշխատում ենք սովորեցնել։ Ուրեմն դուք զգուշ եղեք, երբ որ մեկին մի բան եք ասում, ջանացեք ասել այն բաները, որոնք դուք գոնե ուզում եք անեք, գոնե անում եք, գոնե սկսել եք անել, գոնե որոշել եք անել։ Մինչև այն օրը, երբ Սուրբ Հոգու միջոցով պատվեր տվեց իր ընտրած առաքյալներին ու համբարձվեց, որոնց ինքը ցույց տվեց կենդանի իր չարչարանքներից հետո շատ ապացույցներով, 40 օրվա մեջ նրանց երևաց ու Աստծո թագավորության վրա խոսեց, նրանց հետ մեկտեղ գտնված ժամանակը պատվիրեց նրանց, որ Երուսաղեմից չհեռանան, հապա սպասեն հոր խոստումին, որ ասեց, ինձանից լսեցեք, որովհետև իրոք Հովանեսը ջրով մկրտեց, բայց դուք շատ չանցած Սուրբ Հոգով պիտի մկրտվեք։ Նրանք էլ մեկտեղ եկան, հարցնում էին իրեն և ասում, Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակին նորից պիտի հաստատես։ Նրանց ասաց, ձեզ չի վերաբերվում ժամերը, ժամանակները իմանալը, որ Հայրը իր իշխանության մեջ դրեց։ Ուրեմն, եթե ես, դուք, որևէ մեզնից մեկը հանդիպում է մեկին, ով սկսում է ժամերից ու ժամանակներից խոսել, մենք պետք է զգուշանանք։ Հիսուսն ասել է առաքյալներին, ձեզ չի վերաբերվում այդ բաները։ Ես ասում եմ, ոչ մեկին չի վերաբերվում բացի ինձնից, ինչ կանեմ,
gegelurvem, gegaitakervem, gesagem, gesagam, kengenem u gegorzamvem. Tere mes artnutyan hokita. Ornak yes inchkan es kichem haskanum, bats inchkan haskanum em, hima et 666-ին նշանները պտի ասեն, հեսա կալու են ձեզ ասեն, հիմա ես անկեղծ խոսամ ձեր հետ, այդ քարտերը սոցիալական, ինչքան կռիվներ արին, ինչքան հավատացյալներ անմեղ տեղը հավատացին, որ դա սատանայի դրոշմա, չէ՞, գնում էին կռիվ էին անում, հրապարակում ցույցեր, բա հետո խիստ զաղը վերցրին, ի՞նչ եղավ, այդ էր սատանայի կնիքը, ոչ, Սատանայի կնիքը դիտավորյալ, հասկանալով, մեղքին տեղ տալ է, Սատանային թույլ տալ, որպեսզի գա ու մեր սրտերի մեջ թագավորի։ Տերը մեզ իմաստության և զգաստության հոգին տա, ամեն ժամանակ բարին խորհենք, խոսենք, Աստծո առջև գործենք։ Տերը թո մեզ ողորմություն անի։ Ուրեմն, ձեզ ասումա չի վերաբերվում ժամերը, ժամանակները քննելը, սրանք մեր գործը չեն, օրինակ եկեղեցին Պողոսի ուղերձներից վերցնում էր, որ վերջին ժամանակներն են, այո, Սուրբ Հոգուց գալուց մինչև այսօր վերջին ժամանակներն են, եւ որ մտածում ես, մի սերունդ էլ չի անցնում, այսինքն բոլորս 60-70 տարի, 80 տարի մարմնի ուժով ապրում ենք ու մահանում, Այսինքն մենք պիտի զգաստ լինենք եւ ավետարանը ճիշտ ընկալելով ապրենք։ Իսկ մեկ Պողոսի ժամանակ ինչ էր։ Հեսա պիտի գա, Պողոսն ասելա պիտի գա, կարդացեք շուտ պիտի գա եւ մարդիկ չէին աշխատում։ Պողոս սրբազան առաքյալը ասում է, «Տենց բաներ չանեք»։ Ապստամբությունը պիտի գա, հլը շատ նշաններ պիտի կատարվեն, հլը Իսրայելը պիտի հավաքվի, որ այսօր արդեն հավաքվել է, հանգարշ չլնի, դուք ասեք, հեսա գալիս է, այս ինչտեղն է եւ այլն։ Բայց դուք ասում ես, Սուրբ Հոգին, որ ձեր գա, զորություն պիտի առնեք, ինձ համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, բոլոր Հրեաստանի, Սամարիայի մեջ, մինչև երկրի ծայրերը։ Եվ երբ այս բաները ասեց, մինչ նրանք նայում էին, համբարձվեց։ Մի անգ եկավ եւ նրանց աչքերը ծածկեց, աչքից ծածկեց։ Երբ աչքերը տնկած դեպի երկինք էին նայում նրա հետևից, ահա երկու ջերմակ հանդերձներով մարդ իրենց մոտ կանգնեցին, որոնք ասին. «Ով Գալիլեացի մարդիկ, ինչու կանգնել դեպի երկինք եք նայում»։ Այս Հիսուսը, որ ձեզնից երկինք համբարձվեց, այսպես պիտի գա, ինչպես տեսակ նրա երկինք գնալը։ Ինչպես պիտի գա Հիսուս? Մարմնով պիտի գա։ Մեր եկեղեցին ի՞նչ է դավանում։ Գալոց է նույն մարմնով, գալու է նույն մարմնով, բայց այս անգամ հոր փառքով և պիտի բոլորին դատի իրենց գործերի համապատասխան։ Տերը մեզ այսպես ավատալու, այսպես վստահելու շնորհ պարգևի։ Հաջորդ քայլը, որ մենք ուզում ենք մտածեք, ինչ արեց Հիսուսը։ Այստեղ մի հատ դիտողություն կա, ասում է, երբ որ Հիսուսը մեռավ, տաճարի վարագույրը, որ սրբությունը բաժանում էր սրբության սրբոցից, վերևից ներքև պատրվեց։ Վարագույրը չի կարա վերևից ներքև պատրվի, պատրողը պետք։ Ես ինչքան էլ տակից քաշեմ, չեմ կարա վերևից ճղեմ։ Ուրեմն պատրողը ով էր Աստված, Աստված ոչնչացրեց այդ արգելքը, որ դրված է մարդկանց և իր մեջ։ Սա շատ կարևոր մի բան է։ Եվ ուզում եմ մի հետաքրքիր տեղ էլ ձեզ կարդամ, որ մարդիկ եթե ժամանակին ուշադրություն անեին, պիտի տեսնեին այս բաները, բայց իրանք չէին ուզում, որ այդպես բաները լինեն։ Ինչ չէին ուզում։
Հրյաները չէին ուսում, որ մի հատ տանջվող, չարչարվող, մեռնող փրկիչ կա։ Ուզում էին զորեղ մեկը գա եւ Իսրայելի թագավորությունը հաստատի։ Այդպես էին հասկանում Իսրայելի թագավորությունը։ Եվ ահա Եսայի մարգարեն պատմում է Քրիստոսի համբարնալը, երկիր գալը։ Ուզում եմ ուշադիր լսենք։ Եսայի 63 գլուխ. Ով է սա, որ գալիս է Եդովմից, կարմրագույն զգեստով Բոսրայից, որ փառահեղ հանդերձներով զարդարված է եւ իր շատ զորությունով պանծալով է քայլում։ Ով է հետաքրքիր է վարձը։ Ես եմ, որ արդարությամբ խոսում եմ եւ փրկելու կարողություն ունեմ։ Ամբողջ ավետարանում Աստվածաշնչում ոչ ոք ոչ մեկին չի կարա փրկի։ Փրկիչը մենակ Աստվածը։ Իշմ եք Հիսուսը այդ կնոջը ասեց, քո մեղքերդ ներված է։ Ես ինչ արեց, հայհոյեց։ Իշմ եք, ինչի համար, որտև Աստծուց բացի ոչ ոք չի կարող մեղքերի թողություն տալ։ Դրա համար մեր քահանաները ի՞նչ են ասում, ուշադիր դարձրել եք։ Եվ ես հայտարարում եմ, ծանոցում եմ եկեղեցու անունից, որ ձեր մեղքերը ներված են։ Հա՞։ Մեղքերի թողություն չի կարա տա։ Ուրեմն սրանք ապացույցներ էին, որ Հիսուսը Աստված էր։ Բայց հավատացողը հավատում էր, չհավատացողը չէր հավատում։ Եվ հրեշտակները հարցնում են. Հասկացանք, որ դու արդարությամբ ես խոսում, հասկացանք, որ դու փրկելու կարողություն ունես, բայց ինչու համար են քո հանդերձներդ կարմիր։ 63, Եսայի 63 գլխի 3-րդ տունն է։ Ու քո զգեստներդ հնձանի մեջ կողկրտողի հագուստի պես են։ Ինչի՞ է։ Ասում է հնձանի մեջ, ինչ ասում Հիսուսը, հիշում եք, հնձանի մեջ մենակ ես կողկրտեցի։ Եվ ժողովորդներից ինձի հետ մարդ չկար, նրանք իմ բարկությունովս կոխեցի, իմ սրտմտությունովս նրանց ճմլեցի, նրանց արյունը իմ զգեստների վրա ցատկեց, բոլոր հանդերձներս ներկեցի, քանի որ իմ սրտիս մեջ էր վրեժխնդրության օրը ու իմ փրկված տարիս հասել էր։ Նայեցի եւ ահա օգնող չկա, զարմացա, որ ձեռնտու եղող չկար, ուստի իմ բազուկս ինձ փրկեց եւ իմ բարկությունս ինձի ձեռնտու եղավ, եւ իմ բարկությունովս ժողովուրդները ճմլեցի, նրանք ինձ սրբությունովս գինովացրի, նրանց արյունը գետին թափեցի։ Ինչ ծանր սաղմոսը, բարդ սաղմոսը, բայց այս սաղմոսը շատ հեշտ է հասկանալ, որ մի քիչ թեքենք ու կարդանք։ Այնքան հետաքրքիր է այդ սաղմոսը հասկացվում։ Հայտնության գլխի 16-րդ գլխում գրված է. Երրորդ հրեշտակը իր սկավառակը գետերի ջրերի աղբյուրների վրա թափեց ու նրանք արյուն դարձան։ Էլով ասենց բան հիշում, հիշում եք Եգիպտոսը ջրերը արյուն դարձան։ Չեմ ամետ Կահիրեի մոտ, որ գնակ կտենակ, այդ նեղոսը ինքան լայն է, շատ շատ լայն է, այդքան ջուր արնա դարձել։ Ես օրինակ այդ առաջի անգամ, որ Ամուր գետով պետք է անցներ գնացքը, ասես իր ծովը, դե մենք սովոր ենք, մեր ամենամեծ գետը Սանգուն էր, Արաբսը, չէ, այս շենքի սենյակի լայնքով է, այս գնացքը գնում էր լայնքով, գնում, երկար, չէր պրծնում, բայց այդ երկարությունը չէր, լայքն էր։
Es gibt uns nicht, es kann jetzt noch wieder durch Patatummen. Mit Leinko Welligen und alles in Schock mit so. Ich sehe, wenn es mit Pokerbanchi war, gar wann das geluchen ist. Ուրեմ է, այդ երորդ սկավառակը գետերի ջրերի աղբյուրների վրա թափեց, դրանք արյուն դարձան։ Դու պատկերացնում ես, մեր բոլոր խմելու ջուրը արյուն դառնա։ Մի քիչ կարաս խմես, մի քիչ, հա, բայց հետո ավելի կծարավես։ Հələ կարդանք, տենանք էլ ինչ արնում։ Ջրերի հրեշտակից լսեցի, որ ասում էր. Արդար ես դու, որ ես եւ որ էիր եւ սուրբ ես, որ այսպիսի դատաստան արիր, որովհետեւ նրանք սրբերին ու մարգարեների արյունը թափեցին եւ դու նրանց արյուն խմել տվիր, քանի որ արժանի էին։ Եւ սեղանին լսեցի, որ ասում էր. Այո, ամենակալ Տեր Աստված, քո դատաստանները արդար ու ճշմարիտ են։ Ամեն, ինչ է դա քրքիրը։ Դուք չմտածեք մենակ ստեղ այդ բանը գրած։ Ես հայտնությունից մի հատ ուրիշ տեղ եմ ընտրել, 15-րդ գլուխը, որը տես զորեղ մի բանը, հլը տես ինչ է ասում։ Նա ասում, նա, երբ որ երկինքը բացված էր, մի ջերմակցի տեսա։ Նրա աչքերը կրակի բոցի պես էին, նրա գլխի վրա շատ թագեր կային գրված անուն ուներ, որ մեկը չգիտեր, բայց միայն ինքը։ Արյունով ներկված մի հանդերձ էր հագել, նրա անունը բանն Աստծո էր, Աստծո Քրիստոսը։ Երկնքի մեջ եղող զորքերը նրա հետևից գնում էին ճերմակ ձերով, ճերմակ ու մաքուր բեհեսներ հագած։ Հետաքրքիրը, հլը շարունակությունը կարդանք։ Նրա բերանից սուր էր ելնում, որպեսի նրանով ազգերը զարկի և ինքը երկաթե գավազանով պիտի հովվի նրանց, ամենակալ Աստծո սաստիկ բարկության գինից հնձանը ինքը պիտի փոխի, տենում ես, էլ է նույն հնձաննա, և իր պատմությանի վրա և իր ազդրի վրա գրված գիրտ ուներ, թագավոր թագավորների և Տեր Տերերի, ու հրեշտակ տեսա, որ արյունի մեջ կանգնել էր, մեծ ձայնով աղաղակեց երկնքի մեջ թռչող բոլոր թռչուններին ասելով. Եկեք, Աստծո մեծ ընթրիքին հավաքվեցեք, որպեսի ուտեք թագավորների մարմինները, գեներալների մարմինները, ձիերի նրան վրա հեծնողների մարմինները ու ամենքի մարմինները, թե ազատների, թե ծառաների, թե պստիկների և թե մեծերի։ Տեսա գազանը, որ երկրի թագավորները նրանց զորքերը մեկտեղ հավաքված պատերազմ անելու էր նրանց հետ, որ ձիերի վրա հեծել էր ու նրա զորքերի հետ։ Գազանը բռնվեց նրա հետ սուտ մարգարեն, որ նրա առջև նշաններ արեց, որոնցով մոլորեցրեց գազանի դրոշմը ընդունողներին և նրա պատկերին երկրպագություն անողներին, երկուսն էլ ողջ-ողջ ծծումբով վառված կրակի լիճը ծկվեց, ամեն։ Որ մենք տեսնում ենք, այդպես սաստիկ դատաստան, շատ մեծ դատաստան, բայց ես ամբողջ դատաստանի մեջ մի սքանչելի պատգամ կա։ Տերը մեր փոխարեն մեզ բարեխոսելու համար սրբություն սրբոց նամտե, Աստծո ներկայության մեջ ամտե։ Երբ որ համբարձվեց Տերը, ինչ արեց, ով է հիշում, Աստծո բարձրության գահի մեջ ինչ արեց, նստեց։ Բայց հետաքրքիր մի հատ ձեզ գաղտնիք պատմեմ։ Երբ որ Ստեփանոսը մահանում էր, տարնակ բան ասեց, հակառակ բան ասեց, երկինքը Ստեփանոսի առաջ բացվեց, ինչ տեսավ, ասեց, տեսնում եմ, Հիսուսը
Աստծո աչքովում կանգնած։ Հիսուսը հատուկ կանգնել էր, որպեսի Ստեփանոսի հոգին ընդուներ։ Այս իսլամ այդ մոլլայա ինչ է, որ իրանց աղոտքի ղեկավարների շեֆը, չեմ ասում, լսել եք այդ պատմությունը, թե ինչ է, սրանք բարձրանում էին, առաջ ռադիո չկար, հիմա ռադիո են դնում, ձայնագրություն, ղշղշում, աղոտք են անում և այլն, սրանք բարձրանում են այդ մինարեթի գագաթը, որպեսի աղոտք անեն, և տեսնում են Հիսուսին Աստծո գահի առջև նստած, բոլոր ազգերը գալիս էին, դե մերոնք գիտեք, պոպոզավոր են, չէ՞ սենց, դեց շատ քիչ եկեղեցիներ կան, համարյա չկա, հա՞, չէ՞, չէ՞, որ վարդապետները կցմեն, սենց սուր պոպոզով, վեղարը, ուրիշներն էլ վեղար ունեն, բայց մերը տես պոպոզը, ուրեմն սախ էս Հիսուսը սենց պարքի մեջ նստած, մեկ էլ այդ մեր սրբերն են ասնում, էս Հիսուսը վերակերում կանգնում։ Եսի խշխշալով իրա երեխեքին է կանչում, որ մեծ պաշտում ունեն, սրանք գալիս են, հասցնում են այդ տեսարանը տեսնեն։ Աստված, տեսիլք ես հավատում, տեսիլք դա, մարդկա երազներին շատ հավատում, երազով կհայտնվի, և Աստծո խոսքը կկատարվի, թակեք, կբացվի, փնտրեք, կգտնեք, հիշում եք, ամեն մեկին Աստված հայտնում է, այսի համբարձման պատգամն է, որ ես ու դու ներկայացուցիչ ունենք Աստծո առջև Հիսուս Քրիստոսը, որ ասում է, Աստված ջան, Հայր Աստված, այս Համլետը բռակը, խոտանը, աղմախը, սխալ բաներ շատ անում, բայց ինքը ինձ հավատում է, որ ես իր տեղը մեռել եմ, ների նրա մեղքերը, ինչ կլնի նրա աղոթքը լսես, և ես իրանց խեղճ, վիրավոր, թշվար, անմիտ երկիրը դու օրհնես։ Մի օր հերս ինձ ծեծեց, մի անգամ կյանքում ծեծեմ, այն էլ ոտիս տակը խփել, երևի շատ էր սիրում, չգիտեմ, դե ոտի տակ խփել, ինչ պետք է ցավը, բայց այդ ցավը ես չեմ մոռանա, պապաս խփել է ինձ, հայրիկը, պապա չենք ասում, հայրիկը ենք ասում, հայրիկը մեզ ծեծել է, Աստված մեզ ուզում է ծեծի, բայց նայում է, մենք հալ չունենք, մենք հետաքրքիրը, այն օրը մեր քույրերից մեկին ասի, դու մեր շատ սիրելի քույրիկն ես, մենք քեզ շատ ենք սիրում, ջայլ աղջիկա էլի, բայց խորթ ես, ասեց խի, ասի դե քեզ չենք ծեծել, մեր հարազատներին կծեծեիր, գնաց պտտվեց եկավ սենց համ, Համլետ եղբայր ինչ կլնի ինձ ծեծեք էլի, որ հարազատ դառնա, Աստված իրա սիրածներին խրատում է, դմբացնում է, խփում է, մեր ժողովուրդը գոռոզ հետամնաց, հպարտ, անպարիշ ժողովուրդը, հանկարծ մի բան ես քննադատում, կատաղում ես, հավատացյալ անհավատմին են էլ, բայց 15 թվին եղերն է, հեշտ դաս չենք քաղել, ես ես եղերնի բաները շատ էի լսում, ծանր բանը, ոտև շատ էի կարդացել, ոտև եղբայրակցությունը այդ ժամանակ հազարավորներ են եղեք հալուսիչներ, բոլորին համարյա սպանել են, կկարդակ փաստաթղթերը, Աստված առողջություն տա, կվերջում հազարավորների, ես թուրքական կառավարությունը զեկույց է ստացել, սրանք տարօրինակ մարդիկ են, որ աղոտք են անում, դեմքը փոխվում, հա ինչ կա աղոտքի ժանը, դեմքը պայծառանում է, էլի մարդկանց, անգրագ է, այդման տես մարդիկ են եղել, ճիշտ ամեջները շատ գրագետներ են եղել, և ես կառավարությունն ասում է, սրանց սպանեք ինչքան կարակ, գյուղեր են եղել, որ այդ գյուղերը լրիվ հիմնահատակ են արել, այսինքն քարեր նեկել են, քանդել են, որ քարը քարի մեջ չմնա, 1896 թվականին, և միա դժվար բան ես տեսա այդտեղ,
Երեք հարյուր հազար հայ են կոտորել, 1895-96 թվականի կոտորածների։ Ադանա։ Չէ, չէ, Կիլիկե, չէ, Ադանայի ջարդը 909-ն է։ Մի հատ մտավորական չի գրեմ, ինչ սովորեցի ձեռնից։ Ես ամոթից գետին եմ։ Լավ, եղեր նեղա, 1.5 միլիոն տեղահանվեց, սպանվեց, չէ։ Ինչ սովորեցինք, ինչ դաս կարեցինք, ես շատ կուզեմ, որպես քրիստոնյա, մենք միշտ մտածենք, ահոթենք, խնդրենք Աստծուն, ինչ դաս կարեցինք, օրինակ ես ես համբարձումից դասեր եմ կարել, ուզում եմ այդ դասերի մասին ձեզ կարճ պատմեմ, օրինակ մենք բոլորս հավատում ենք, որ Քրիստոսը մեր մեջ է մնա, չէ, հավատում ենք, այո, չենք հավատում, օրինակ մենք Քրիստոսը ուտում ենք, իր մարմինը ուտում ենք, իր արյունը խմում, ինքը մեր սրտի մեջ է, չէ, բայց ինքը մեր մեջ չի համբարձվում, մենք պետք է թույլ տանք, Քրիստոսը մեր մեջ է համբարձվի, մեր ղեկավարը դառնա, մեր շեֆը դառնա, շատ կարևոր բան է։ Ես Հիսուսի երեկվա իմ սերտողության նյութը շատ հետաքրքիր է։ Ասում է, ի՞նչ եք մտածում, որ Տերը որ գա, սոված ուշ գիշերին, ծառան շատ ուշ է եկե, կասի, տղա ջան, սոված ես արի հացքի, չէ, ասում է, օրենքով պտի ծառան, այդքան աշխատելա քիչա, գա տիրոջը ի՞նչ անի, հաց տա, սպասարկի, լվանա, չէ՞։ Դրանից հետո կասի ազատ ես գնա, քո հացդ կեր, իսկ ծառան ինչ պտի ասի, պտի ասի ես անարժան մարդ էի, ինչ պարտավոր էի արեցի, այսօր Քրիստոսը մեր սրտի մեջ համբարձալ է, ինչ է, մեր միտքը իրանով սպահված լինի, մեր կյանքի պատվիրանը հավիտենական կյանքը լինի, դրա համար ապրենք, դրա համար քայլենք, դրա համար մարտնչենք, և մենք կարողանանք զորք ընել, չեմ ան, ձեզնից քանի հոգի են, մեր մոտ աղջիկները չեն մասնակցում զորավարժություններին, այս զորավարժությունների իմաստ է, ինչ է, որ առանց մտածելու հրամանը կատարես, օրինակ եք նավերը, չեմ ան, տեղյակ եք, թե չէ հիմա էլ, նավերը, կարամատույց ինքը իրա նավը իրա խոդով չի գնա, ոտև կկործանի, ուրիշներին են իրան է, կացերներ են ըլնեմ, փոքր նավեր, սրանք ուժը զորություն են ունենում, գալիս են պարանով, ճոպանով, սրանց քաշում տանում են կարամատույց, նավահանգիստ, և ես շատ կարևոր է նավաստին հենց հրամանատարի ձայնը լսի, ինքը նրա ասած անի, և ես հրամանատարը, ուրեմն ասես ճոպանը, այդ փոքր նավը դիմացից, ես մեծ հսկա նավը քաշում եմ, մեկին ես հրամանատարն ասում է, պարկեք, սա պարկում են, մի օքի իմ նման լոպազ կան, այն չի պետի պարկեմ, դու մի ասա այդ ճոպանը փրթվել է, ու գալիս է օձի նման սեց պտտվում է, և այդ մարդու գլուխն էլ կտրում, մենք հրամանատար ունենք, մեր հրամանատարը Հիսուսն է, պիտի կարողանանք մեր կյանքը ներդաշնակեցնենք իր կյանքին, որպեսզի անիմաստ տեղը զոհեր չտանք, և ես առումով համբարձումը մեր համար կարևոր է, Տերը մեր մեջ համբարնա, Տերը մեր մարմնի ղեկավարը, օրինակ ես ես ցրտերին լողանալ չեմ սիրում, բայց ասում եմ, քանի որ եսի իմ ջանդակը, իմ մարմինը չի, Հիսուսինն է, չէ, ուրեմն ես իմ ռեժիմով պտի լողանամ, կմրսեմ, թող Հիսուսը պատասխանտը, չէ ման, միտքս կարում եք բացատեք, ասում եմ, ոչ ոք իրա մարմնի տերը չի, թե ապրենք, թե մեռնենք, Հիսուսի համար ենք, ուրեմն մարմնի թագավորությունը Աստծոն, մեր մտքի մեջ
ոտի ինքը թակավորի, որնակ Պողոս սրբազան առաքյալը ասում է, ես Քրիստոսի միտք ունեմ, ինքան է վարժվե, որ առանց Քրիստոսի գործ չի արել։ Անցյալ օրը մեր քույրերից մեկը ասել էր, ես ծրագրերը ունեմ, ուզում եմ Աստծո համար անեմ, մեր քույրերից մեկը իրան ասեց, աղոտ քարել ես, էդի Աստծո հաճելի է, չէ, ասեց մի հատ աղոտ քարա, տես Աստված այդ քո ծրագրերը օրհնում է, ես ինքնավստահությունը, անձնակենտրոնությունը Աստծո դեմ մեծ թշնամություն։ Ուրեմն համբարձման էության մեջ շատ կարևոր է, որ Տերը Հիսուս Քրիստոսը, որ մեր սրտի մեջ է, փառք իրեն, որ այդ մեր սրտի մեջի Տերը մեծանա, բարձրանա, մեր կյանքի մեջ թագավորի իր փառքի և իր անվանը համար խաղաղություն, որպեսզի մենք կարողանանք ներդաշնակության մեջ ապրենք տիրոջ հետ։ Ասում է սուպը, ես սուպը, որ գալիս է Եդոմից, կարմրագույն շորերով Բոսրայից, էդ ի՞նչ է, վետքին շորերդ կարմիր, ասում է ես աշխարը ես պտի ավերեմ, մարդկանց բոլորին պտի ճզմեմ, ոնց որ խաղողն են ճզմում, հնձանի մեջ ասում է ես կող կրտեցի, ինքը պիտի կողտա, ու մեր շատ սիրելի բարեկամները, մեր շատ սիրելի ազգականները պիտի կողկրտվեն, պիտի արյունը նրանցից դուրս գա, որովհետև այս աշխարի մեջ շուստրիություն արին, խաբեություն արին, խորամանկության բռնվեցին և զանազան մարմնավոր բաներով, աշխարի սկզբունքներով աշխատեցին կեղծ բարեպաշտությամբ հետևել Աստծուն, բայց Աստված դրսից չի նայում։ Ես մի հատ ընկեր ունեի, շատ գեշեր, ոնց ասեմ, որ գեշեր, տենց բան չկա աշխարում, տենց մարդ չէի տեսե, որ խոսում էր, ես փափուկ էր, իսկականից Քրիստոսի ներկայությունը կար, մենք դրսից դատող մարդիկ ենք, Աստված ինչ անում, Աստված այդ մարդու սիրտն էր նայում, ես դրսի երևույթին էի նայում, ինչ հետաքրքիր է, և Աստված ուրիշ մի անուն էլ ունի, հիշում եք Աստծո անուններից մեկը, սրտերը քննող Աստված, ինքը մեր սրտերն է քննում, ինքը մեր մտածմունքները գիտի, և իր ամբողջ նպատակը, որպեսզի մեր սրտի մեջ մեծանա, բարձրանա, թագավորի, սա համբարձման մի խորհուրդն է, ուրեմն Աստված հավատքով մեր ներսն է գալի, Աստված մեր սրտի մեջ է գալի, բայց Աստծո համբարնալը, բարձրանալը, մեր մեջ թագավորություն հաստատելը մեր կամքի գործադրությունից կախված է սիրելին էր։ Մենք դիաշխատենք այնպիսի քրիստոնյաներ լինենք, ամեն բանի մեջ իր կամքը հարցնենք։ Ես երբ որ հիվանդացա, ես էլ պատմեմ ու ավարտեմ, կարճ կասեմ, մի հետաքրքիր բան ասեցի, ասեցի Տեր, ես ուզում եմ այս հիվանդությանս պատճառը իմանամ, մոտապես մեկ ու կես տարի շատ ծանր վիճակի մեջ էի, երբ որ ինքը մտքիս մեջ մի միտք բերեց հիվանդությանս պատճառով, ես այդ բանը ոչ մի տեղ չէի կարդացել, այն հարդասի կարող է, ինչ հարից ես միտքը, ես աղոտքով իրան տարա, ասեց բալաջան մի վախի, ես այդ բանը ես եմ ասել, մեզ այդ դեպքեր են կատարվում, մենք այդ դեպքերը Աստծոն չենք տանում, հարցնենք, Տեր Աստված ես ինչի ինձ հետ պատահեց, սա նշանակում է, որ Աստծո թագավորությունը ներդաշնակության մեջ չի մեր ապրած կյանքի, մեր մշակած ծրագրերի, մեր քայլերի, մեր ընթացքի հետ, Տերը թող ես ներդաշնակությունը մեր մեջ անի իր փառքի համար, ուրեմն համբարձման խորհուրդը բոլորս պատկերացրինք, ուրեմն համբարձումից մինչև հոգեգալուստ, եկեղեցին այդ սաղմոսն է երգում,
47-րդ Սաղմոսը։ Եվ մենք հավատում ենք, որ Աստծո աջ կողմում նստած մեկը ունենք, որ ծանր պահերին կամ մեռնելուց է, Քրիստոսով ննջելուց, ինքը ոտքի է կանգնելու, ասել է, «Արի բարես, արի մոտս, այնքան եմ սպասի», ասելու է այսօրվան. Դրա համար մենք մեռնելների մոտ, մեր քույրերը, եղբայրները, որ մեռնում են, գնում երգում ենք։ Մարդիկ ասում են, «Գիժ են, ինչ են»։ Հա, ինքը գիժ ենք։ Մենք Աստծո խենթերն ենք, մենք մի հատ հայր սուրբ ունենք, քարոզի էր գալի, ամաչում ենք, ասենք հայր սուրբ, քանի տարեկան ես, գիտեք քանի տարեկան էր, 101, չես հիշում հայր սուրբ, ակնոստերով, մեծ ակնոստերով, սպիտակ մորուքով, 101 տարեկան, և Աստծուն փառք էր տալի, և նրա հիմնական քարոզը սենցյան, «Մենք Աստծո խենթերն ենք, դուք Աստծո խենթերն եք»։ Հիշում եք ում էին ասում խենթ Հիսուսին, իր ախպերները, իր բարեկամները, իր մտերիմները, ասում էին տեղը չի, սիրելի եղբայրներ, քույրեր, ուրեմն համբարձման այս խորհուրդը, Քրիստոսը մեր սրտի մեջ համբարնա, մեծանա, բարձրանա, ղեկավարի, թագավոր, նրա անունը ինչ էր, հիշում եք, թագավոր, թագավորների և Տեր, Տերերի, Տերը թող օրհնի մեզ, այս պատգամը մեր մեջ կենդանի դարձնի, ամեն։